Եվ այսպես 9000 կիլոմետր հեռավորությունից Հայաստանից Նյու Յորք բիզնես եւ կառավարական բոլոր պատվիրակություններն արդեն ժամանել են։ Նյու Յորքի սրտում դաունթաունում գտնվող այս շենքերից մեկում ամեն ինչ պատրաստ է կայանալիք Հայաստանի առաջին ներդրումային համաժողովին։ Այն առաջին հերթին նպատակ ունի ներկայացնել Հայաստանում ներդրումային հնարավորությունները, գործարար միջավայրի գրավչությունը եւ բացի այդ հնարավորություն կտա հայ գործարարներին միջազգային հարթակում ներկայացնել իրենց բոլոր նախաձեռնությունները։ Համաժողովին ներկա կգտնվի Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, այն կտևի 2 օր։ Մանրամասն տեսանյութին կարող եք հետևել ժամը լրատվականի հաջորդ թողարկումներին։ Տիգրան Զարեան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Նյու Յորք։